Գավազանի զորությունը, այսպես է վերնագրված այսօրվա նյութը, եւ դու հարցնում ես, ում գավազանի, եւ քեզ պատասխան է գալիս, մի քիչ սպասիր, նախ քննենք, տեսնենք,
ինչ է իրենից ներկայացնում գավազանը, ինչ նշանակությամբ են գործածել եւ գործածում են։ Գավազան rod անգլենով rod եւ jezel ռուսերեն rapdos հունարեն բազմաբնույթ նշանակությամբ։ Այն կարող է լինել ծառի մշակված մի ճյուղից գավազան, այդպես։ Հակոբ Նահապետը ծննդոց 30 գլուխ եւ 37 համարում այդպես են կարդում, որ տաղամախու ծառից, նշենուց եւ սոսենուց, դալար ճյուղերից գավազաններ սարքեց։ Ճանապարհորդները իրենց ձեռքը գավազան էին վերցնում, այդ ձեռնափայտը կոչվում էր գավազան։ Հովիվները ոչխարներին, որ տանում էին արածացնելու, այդ գավազանն էին գործածում։ Թագավորները գործածում էին գավազաններ ոսկուց, արծաթից պատրաստած, այն կոչվում էր նաև մական։ Գիտեք, այդպիսի խաղ կա, մականախաղ։ Եսթերի գրքում հանդիպում ենք, որ Ասորերոս թագավորը, գիրք Եսթերա, 8-րդ գլուխ 4 համար, ոսկե գավազանը Եսթերին մեկնեց եւ նա եկավ ու թագավորի առջև կանգնեց։ Գավազանի նշանակությունը ինչ է այստեղ։ Հրաման, արտոնություն, որպիսի թագավորի մոտ գան։ Ուրեմն գավազանը նաև այդ կերպով էր գործածում։ Որոշ պարագաներում գավազանը ներկայացված է որպես պատժի գործիք։ Օրինակ առաքած 23-րդ գլուխ 13-14 համարները։ Տղայից խրատը մի կտրիր, եթե նրան գավազանով ծեծես չի մեռնի, թեև դու նրան գավազանով ես ծեծում, բայց նրա հոգին դժողքից կազատես։ Գավազանով ծեծել, բարի ուղիղ իմաստով ընդունենք, եթե այդպես լինի, խեղճ երեխա կմեռնի։ Ոմանք կան այս իրավիճակ, այնքան են շահագործում, որ բեյսբոլի փետը առած երեխայի հետևից է ընկած։ Հավելյալ լուսաբանումը գտնում ենք առակած 29:15-ում, գավազանը ու հանդիմանությունը իմաստություն կտան։ Ինչպես կարող ես հանդիմանել մեկին? Խոսքով։ Ծայրահեղ դեպքում, երբ որ անգլենով ասում են out of control վիճակ է, հայրական մեկ հատ ապտակը կամ ականջ ձգելը կարող ես սթափեցնել, բայց ոչ ավելին։ Աստծո խոսքով, Աստծո խոսքով հանդիմանել, բայց իր կամքին թողնված տղան իր մորը կամաչացնի։ Եվ մենք կարդում ենք նաև Եբրայցի 12-րդ գլուխ եւ 6 համարում, որ ասում է. Աստված իր սիրածին կխրատի եւ կծեծի ամեն որդին, որ կընդունի։ Ինչ է Աստված երկնքից գավազանը իջացնում ծեծելու համար։ Ուրեմն ինչպես է խրատում? Իր խոսքով, Սուրբ Հոգու հանդիմանությամբ։ Պողոս առաքյալը առաջի կորինթացիներին կամ կորինթացիներին գրած առաջին նամակի 4 գլուխ եւ 21 համարում ասում է հետեւյալը. Ինչպես կուզեք ձեզ գամ, գավազանով, թե սիրո եւ հեզության հոգիով։ Ինչ է Պողոս առաքյալը հատուկ գավազան ուներ իր ձեռքը, որ պիտի գար, ով որ իրեն անկարգ էր պահել, դրանով էլ պիտի հարվածեր։ Քանի որ Կորինթոսի եկեղեցում շատ մեղքեր կային, հետևաբար ասում է, որ շտկվեցեք, որպիսի Աստծո հանդիմանության խոսքով չգամ ձեզ, այլ սիրո եւ հեզության հոգիով գամ։ Իսկ նրանք, ովքեր որ կարծում են, որ երեխային պետք է անշուշտ որ գավազանով ծեծես, թող զգուշանան, այդ երեխային կտան կջարդեն, հետո էլ կգնան բանտ։ Ուրեմն Պողոս առաքյալի ասած ինչ էր, որ ինքը Աստծուց իշխանություն ուներ հանդիմանելու, սաստելու, սակայն ասում է, ուզում եմ սիրո և հեզության հոգիով ձեզ գալ, ուրեմն
ձեր իրավիճակից շտկվեցեք, ապաշխարեցեք, ձեր մեղքերից մաքրվեցեք։ Անշուշտ գավազան բառը շատերին հիշեցրեց մի անձնավորության, ում ձեռքին գավազան կար, ով էր Մովսես Մարգարեն, եւ ասում է Մովսեսի գավազանը, բայց չշտապենք, որովհետեւ քիչ հետո պիտի տեսնենք դա ում գավազանն էր։ Այդ գավազանի միջոցով բազմաթիվ հրաշքներ տեղի ունեցան, Աստված այդ զորությունը տվեց։ Աստված կանչեց Մովսեսին, երբ որ նա իր աներոջ հոտներ արածեցնում։ Աներոջ, անձնապես ինձ այսպիսի խոսք ասվել է, որ ով էր այդ Մովսես Մարգարեն, տմփեսա էր, գնացել էր աներոջ տուն, անմտությունը նման ձևով մեկնաբանելը, Մովսեսը հանգամանքների, պարագաների հետևանքով էր, որ այնտեղ էր գնացել, Փարավոնը նրան հետապնդում էր, և հայտնվել էր իր աներոջ տանը, իր հոտն էլ տանում էր արածացնելու, Աստված նրան կանչեց։ Ասաց, արի, դու ինձ համար պիտի անոտ դառնաս, պիտի գործես։ Եվ Մովսես ասաց, ես ով եմ, որ գնամ։ Տերը նրան ասաց, ես քեզ հետ պիտի լինեմ։ Մովսեսը մեջտեղ է բերում հաջորդ իր զենքը, որպեսի դրանով արդարացնի իր չգնալու վիճակը, ասում է, ով տեր, ես ճարտարախոս չեմ, ծանրախոս ու ծանրալեզու եմ։ Եվ տերը նրան ասում է, մարդուն բերանը ով է տալիս, չէ որ ես եմ տալիս, արդյոք ես չեմ կարող քեզ խոսեցնել։ Եկեք կարդանք ելից 4 գլուխ, առաջի 5 համարները։ Մովսես պատասխան տվեց և ասավ, բայց անոնք ինձի պիտի չհավատան, ոչ էլ իմ ձայնից մտիկ պիտի ինեն, քանզի պիտի ասեն, թե Տերը քեզ չերևցավ, և Տերը սավանոր, այդ քո ձեռքինդ ինչ է, Անիկա ասավ, գավազան, Աստված ասավ, գետինը գցե այն, Անիկա գետինը գցեց, Եվ գավազան ինչ եղավ, օձ դարձավ, Մովսես անոր արջևից փախավ, Տերը սավ Մովսեսին, ձեռքդ երկարացրու ու պոչից բռնի, Անիկա իր ձեռքը երկարացրեց, և Զանիկա բռնեց ու գավազան եղավ իր ձեռքի մեջ, այսիկ Աստված նշան ցույց տվեց նրան, որ սա սովորական մի գավազան չէ, և այն գործածողը ոչ թե դու պիտի լինես, այլ Աստված ինքը պիտի գործածի, ասով պիտի հավատան, թե իրենց հայրերուն Տեր Աստվածը, Աբրամին Աստվածը, Իսակին Աստվածը ու Հակոբին Աստվածը երևցավ քեզ։ Այսինքն, քո այն մտահոգությունը, որ ժողովուրդը պիտի ասի, ինչպես թե, Աստված քեզ չի երևացել, ահա սա որպես նշան պիտի լինի։ Ուրեմն, Մովսես իր տկարությունները առաջ բերեց, սակայն Աստված նրան զորացրեց ասելով, որ ես քեզ հետ եմ, և ես եմ, որ այդ ամեն բաները պիտի անեմ։ Հետևաբար, այդ գավազանի գործածության մեջ մենք պիտի տեսնենք Աստծո զորությունը։ Աստված նաև Ահարոնին որպես օգնական տվեց Մովսեսին։ Նա էլ Աստծո հրամաններին մասնակից էր լինում, մի շարք պարագաներում այդ գավազանը ինքն էր, որ մեկնում էր։ Եվ այսպես գավազանի զորությամբ կամ գործածությամբ տեղի ունեցած հրաշքներ։ Ելից 7:19-ը Եգիպտոսի բոլոր ջրերը արյունի դարձան, երբ որ Մովսես այդ գավազանը դպցրեց ջրերին։ Ելից 8:5-ը գորտեր դուրս եկան ամենուրեք, 1, 2, 5, 10 հատ չէ, ամենուրեք, ամբողջ Եգիպտոսի գետինը, մակերեսը ծածկեցին։ 8:16, մուն
դուրս եկավ, գիտեք մուն ինչ է, լայս անգլենով, որ նշանակում է ոչիլ, Աստծո ժողովրդին ոչինչ չեղավ, եգիպտացիները ոչ լոտեցին, իսկ Փարավոնը շարունակում էր արգելել ժողովրդին գերությունից դուրս գալ, 9-րդ գլուխ 23 համար, Մովսես գավազանը դեպի երկինք երկարացրեց ու տերը որոտում ու կարկուտ ղրկեց ու երկի վրա կրակ էր վազում, այսինքն կարկուտը եւ կրակը իրար հետ խառնված, պատկերացնու՞մ եք, թե ինչ մի երևույթ է։ 10-րդ գլուխ 13 համար, ամբողջ երկրով մեկ մարախներ դուրս եկան, մարախը մեր իմացած այդ փոքրիկ մորեխները չէ, հսկա մի բաներ են, grasshoppers անգլերենով, եւ սրան գիտեք, երբ որ գալիս են, միլիոնավորներ գալիս են ու ամբողջ հունցքերը փչացնում են, ավիրում են, ավիրում են, գորտեր, մարախներ Եգիպտոսում, մեծ վնասներ կրեցին, եթե այս բաները տեղի ունենան Չինաստանում, ոչ մի խնդիր, որովհետև նրանք ամեն ինչ ուտում են, չղջիկ ուտող է, սրա ամեն բաներն էլ կուտեր և ոչ մի խնդիր չէին ունենա։ Հետո Աստված ինչ արեց, Եգիպտոսի անդրանիկներին հարվածեց, այդ թվում նաև Փարավոնի անդրանիկին։ Ի վերջո համաձայնվեց թույլատրել, որպիսի Աստծո ժողովրդը Եգիպտոսից դուրս գա։ Բայց գրված է նաև, որ Աստված Փարավոնի սիրտը խստացնում էր, ինչու, մասնավոր նպատակի համար, որպիսի այդ ամեն եղած բաների մեջ իր փառքը ցույց տար, հերթական անգամ խստացավ և Փարավոնը նորից թույլ չէր տալիս, ուրեմն այն պահին, երբ որ հրաման ստացան, որ դուրս գան, հսկայական բազմություն դուրս եկավ, մոտավորապես 3 միլիոն մարդ, և Փարավոնը 600 ընտրված կարգերով, ռազմական կարգեր, գրված է ոստիկաններ, սրանք զինված էին բոլորը, ընկան ժողովրդի հետևից։ Կարդանք Ելից 14-ի, 13-ից 18 համարները։ Եվ Մովսես ասավ ժողովրդին, մի վախեցեք, սպասեցեք ու տեսեք տիրոջ փրկությունը, որ այսօր պիտի ինե ձեզի, վասնզի այսօրվան ձեր տեսած Եգիպտացիները հավիտյան նրանց այլևս չեք տեսնելու, Տերը ձեզ համար պիտի պատերազմի, դուք լուր կեցեք։ Այդպես է նաև հավատքի գործի մեջ, երբ որ մենք սկսում ենք չափից դուրս գործողություններ անել, Աստված լուր է մնում, երբ որ մենք թույլ ենք տալիս, որ Աստծուն գործի, ինքն է որ իր գործը առաջ է տանում։ Տերը ասավ Մովսեսին, ինչու ինձի կաղակես, ասե Իսրայելի որդիներին, որ չվեն, և դու գավազանդ վերցուր ու ձերկը ծովու վրա երկնցուր ու ճեղկե զայն, որպես Իսրայելի որդիները ծովի միջի ցամաքով երթան։ Ես ահա եգիպտացիներու սիրտը պիտի կործանեմ, և ձեր ետևեն պիտի գան, և Փարավոնին, և անոր բոլոր զորքերին վրա, անոր կարքերու և անոր ձիավորների վրա պիտի փառավորվեմ, Եբ ես Փարավոնի և անոր կարգերու և անոր ձիավորների վրա փառավորվիմ, եգիպտացիները պետի գիտնան, թե ես եմ Տերը։ Ուրեմն, Աստված որև է գործ չի անում, որտեղ իր փառքը չլնի։ Մովսես գավազանը տպցրեց ջրերին և ծովու ջրերը երկու կողմից ճեղքվեցին։ Պատի նման կանգնեցին, և դա միջերկրական ծովն էր, ահա մի աներևակայելի հրաշք, և ամբողջ ժողովուրդը իբրև թե ցամաքով անցավ, դուք պատկերացնում եք, եթե անգամ ծովը ճեղքվի, իր հատակ ինչպիսի վիճակում է, մարդիկ այդ ցեխի մեջ չեն կարող անգամ քայլել, ասում է իբրև թե ցամաքով անցան, ուրեմն սա բացառիկ մի հրաշք էր։ Ուրեմն հարցում, գավազանը ո՞ւմն էր, Մովսեսինը, Ահարոնինը, սովորական մի փայտ էր այդ գավազանը, սովորական մի փայտ, պատասխանը գտնում ենք Ելից
17-րդ գլուխ եւ 9 համարում։ Մովսես ասաց Հեսուին. Մարդիկ ընտրե ու ամաղեկի այդ պատերազմի ելիր, վաղը ես բլուրի գլուխը պիտի կանգնեմ, ուշադրություն, Աստծո գավազանը ձեռքս ունենալով։ Ուրեմն գավազանը ո՞ւմն է։ Գավազանը Աստծունն է։ Հետևաբար այդ գավազանի միջոցով տեղի ունեցած բոլոր հրաշքների փառքը Աստծունն է։ Ուրեմն զորությունը Մովսեսի չէր, այլ Աստծուց էր։ Այդ նույն գավազանն էր, որ Աստծո հրամանով Մովսեսը հարվածեց ժայռին եւ այդ ժայռից ջուր բխեց։ Հիշու՞մ եք։ Տրտնջում էին, բերեցիր մեզ այս անապատը, ուտելիք չկա, ջուր չկա եւ տեղի ունեցավ հետեւյալը, որ Մովսես հարվածեց ժայռին եւ այդ ժայռից ջուր բխեց եւ մարդիկ խմեցին, որի համար Պողոս առաքյալը հետեւյալն է գրում Կորինթացիներին առաջին նամակի մեջ, այդ խորհուրդը բացահայտելով, ուրեմն առաջի Կորինթացի 10-րդ գլուխ 2-4 համարները. Եվ ամենքն էլ Մովսեսով մկրտվեցան ամպի և ծովի մեջ, և ամենքն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, և ամենքն էլ նույն հոգևոր խմելիքը խմեցին, վասնզիկը խմեին այն հոգևոր վեմեն, որ նրանց հետ կերթար, և այդ վեմը Քրիստոսն էր։ Հիսուս ասաց, ես եմ կենաց ջուրը։ Եվ ահա մենք տեսնում ենք որտեղ, իրենից 1500 տարի առաջ տեղ ունեցած դեպքում Աստված պատվիրեց եւ վարպետ մարդիկ պատրաստեցին ուխտի տապանակը, the tabernacle։ Այն դրվեց սրբություն սրբոցում եւ նրա մեջ, ուխտի տապանակի մեջ դրված էին տաստաբանյա օրենքի տախտակները, սափորով մանանան եւ ուրիշ ամբողջությամբ Ահարոնի ո՞ր գավազանը, ծաղկող գավազանը։ Ինչու է կոչվում Ահարոնի գավազան։ Արդյոք իր անձնականն էր, ինքն էր պատրաստել։ Պատասխանը գտնում ենք թվոց 16 և 17 գլուխներում։ Տանը ամբողջությամբ կարդացեք, որպես տնային աշխատանք, իսկ մեկ մի փոքր կկարդանք թվոց 16 առաջի 3 համարները. Ղևի որդի, Կահարի որդի, Իսահարի որդին կորխը, այս անունն ենք փնտրում, մյուսները ոչինչ չեն ասում մեզ, ու Ռուբենի որդիներեն Եղյաբի որդիները Դաթան եւ Աբիրոն, եւ Փաղեկի որդին Օն Ելան, եւ Իսրայելի որդիներից 250 հոգու ժորդին ծանոթ գլխավորներ, այսինքն հանրայդ մարդիկ էին, ու անվանի մարդիկ իրենց հետ առնելով, Մովսեսի առջև եկան, և Մովսեսին և Ահարոնի քով հավաքվեցան, և ասին անոնց. Ալ հերիք է ձեր արածները, վասնզի բոլոր ժողովուրդը ամենքն էլ սուրբ են, այսինքն դուք ձեզ պատկերացնում եք որպես սուրբ, բոլոր ժողովուրդն էլ սուրբ են, և Տերը անոնց մեջ է, և ինչու տիրոջ ժողովրդի վրա դուք ձեզ կբարձացնեք։ Այս երեքը, Կորխը, Դաթան, Աբիրոն, և 250 հոգիներ, եկան, պատկերացնում եք, Մովսեսի վրա ինչքան ճնշում կար, այդ ժողովրդի տրտունջները, նրանց Քանանու երկիր պիտի տանի, և այսպիսի ապստամբություն։ Դուք ձեզ բարձացնում եք, այսինքն դուք ձեզ իշխանություն եք տվել։ Եվ Մովսեսին է սա ասում, ում համար գրված է, որ իր նման հեզ և խոնար մեկը երկրի վրա չի քայլել։ Տեր Հիսուսի հետ համատության եզր չկա, որտև Հիսուս կատարելությունն է։ Այդպիսի վկայություն կա իր համար, և նրան այսպիսի ձևով են մոտենում, որ դու իշխանություն ես վերցրել։ Այս երեքի կազմակերպած ինչ էր, մի միայն ապստամբություն։ Մյուս կոմից էլ հիշեք, ով ապստամբեց, Մովսեսի քույրը, Մարիամն էլ իր դեմ ապստամբեց։ Հոգևոր դաշտում
Սատանան միշտ էլ կարող է այսպիսի բաներ անել։ Հավատացյալների մեջ այն անպայմանորեն դրսից չէ, որ կարող է գալ, այլ այնտեղ, որ մի հավատացյալ ասաց, բա ես, ու իր եսը սկսեց առաջ տանել, այնտեղ անպայմանորեն կսկսի ապստամբություն։ Սա ինչ է? Հավակնոտության հոգի։ The spirit of pretending, որ ինքն էլ մի բան է, այդպիսի մի բան։ Սրանք ինքնակոշտներ են, ռուսենով ինչ են ասում, «Սամազվանցի»։ Կարդանք թվոց 16-րդ գլուխ 28-33 համարները։ Մովսես սավ, ասով պիտի գիտնակ, թե Տերը զիս ղրկած է բոլոր այս գործերը անելու, և ոչ թե ես ինձ մե բան մրի։ Ուրեմն ապացույց, եթե ասունք ամեն մարդու մեռնելու պես մեռնին, և եթե ամեն մարդու պատահածը ասուն ցալ պատահի, Տերը զիս ղրկած չէ։ Աստված արդեն հայտնել է Մովսեսին, թե նրանք ինչ մահով պիտի մեռնեն։ Բայց եթե Տերը հրաշք մնե ու երկիր իր բերանը բանա և զանոնք և անոնց բոլոր ունեցվածքը իր մեջ առնե և անոնք ողջ-ողջ դժողքի իշնեն, այն ատեն պիտի գիտնակ, թե այս մարդիկ Տիրոջը անարգեցին։ Ուրեմն մի նշան պիտի լինի, որ ամբողջ ժողովուրդն էլ տեսնի։ Երբ այս բոլոր խոսքերը ավարտվեցին, անոնց տակի գետինը պատրվեցավ ու երկիրը իր բերանը բացեց, և զանոնք, և անոնց տները ու կորխին ունեցած բոլոր մարդիկը, և բոլոր անոնց ինչքը կլեց, և անոնք ու բոլոր անոնց ունեցվածքը ողջ-ողջ դժողքի չան ու երկիրը ծածկեց զանոնք ու ժորթին միջից կորսվեցան։ Ապստամբության հոգին։ Նրանք ոչ թե ապստամբում էին Մովսեսի դեմ, նրանք ապստամբում էին Աստծո դեմ, հետևաբար պատիժը չէր ուշանալու։ 17-րդ գլխում, նույն թվոցի, Աստծո ընտրությունը հաստատելու համար այսպիսի մի բան արեցին, Տերը անշուշտ պատվիրեց, ամեն մեկ ցեղից մեկ գավազան վերցրեք, փայտից սարկված, նշենի փայտից սարկված մի գավազան, և վկայության խորանի առջև տարեք, ամեն մի ցեղից մի հատ ընտրեցին, ղեֆտացիների ցեղի գավազանի վրա գրվեց Ահարոնի անունը, որտև ինքը առաջի քանապետը եղավ, և եկեք կարդանք թվոց 17-րդ գլուխ 8-ից 10 համարները։ Հետևյալ օրը Մովսես վկայության խորանը մտավ, և ահա ղևի տան կողմեն տրված Ահարոնի գավազանը, այս ինչ հրաշք է, ծաղկեցավ, ծլեց, ծաղիկ բացեց և նշեր հասունացրեց։ Պատկերացնում եք այդ չորացած ճյուղը, ծաղկեց, ծլեց, ծաղիկ տվեց ու նուշ վրան երևաց, պտուղ տվեց, սա ինչ մի բացառիկ հրաշք է, որ տեղի ունեցավ։ Եվ Մովսես բոլոր գավազանները Տիրոջ առջևեն դուրս հանեց Իսրայելի բոլոր որդիների առջև, և նրանք տեսան, և ամեն մեկ իր գավազանը առավ, և Տերը սավ Մովսեսին, Ահարոնի գավազանը վկայության առջև ետ դարձրա, որպիսի ապստամբներուն նշան լինելու համար պավի, և անոնց տրտունջը ինձ մե վերցուր, որպիսի չմեռնեն։ Ուրեմն 11 ցեղերի գավազանները ետ տրվեց, ասավ, տեղ չհասակ, բայց Ահարոնի գավազանը վերցվեց և այն դրվեց ուխտի տապանակի մեջ։ Հիմա ասեք տեսնեմ, դա Ահարոնի գավազաններ, ոչ դա Աստծո գավազաններ։ Ահարոնը թերևս ոչ մի անգամ այդ գավազանին չդպավ, բայց իր անունը վրան էր դրված, իր անունով կոչվեց։ Դավիթ թագավորը այս իրողություն ապացուցում է, ավելի հստակեցնում է, որ այդ նշված գավազանները Աստծո գավազաններն էին։ Սաղմոս 23-ի ձեր բոլորից լավ իմացած տեղերը և մանավանդ 5-րդ համարը,
Թեև մավան շուքի ձորի միջել պտտեմ, պտտել ինչ է նշանակում, դուրս կամ մանգալու, ոչ քայլեմ, ապրեմ, դրա միջով անցնեմ, չարից պիտի չվախենամ, որովհետև, ովտեր, դու ինձ հետ ես, երբ ամեն ժամանակ, ամեն իրավիճակների մեջ, ամենածանր հիվանդության մեջ, անգամ կորոնավիրուսի այս իրավիճակների մեջ, թագաժահր, հայերենով կոչվում է թագաժահր, կորոնավիրուսը, որ ամբողջ աշխարհին իրար է խառնել, քո ցուպդ ու գավազանդ դրանք ինձ պիտի մխիթարեն։ Ինչպես հովիվը իր հոտին, այնպես էլ Աստված իր զավակներին հոգ է տանում, անգամ թե մահվան շուքի ձորի միջով էլ անցնենք, պետք չէ, որ չարից վախենանք, որովհետև Տերը մեզ հետ է, իր գավազանը մեզ հետ է, իր զորությունը մեզ հետ է։ Ուրեմն, ում գավազանն է? Աստծո գավազանը։ Արդյոք այս կարգի զորություն տրվեց նաև նոր ուխտի շրջանին, որ որև է հավատացյալ իր ձեռքի մեջ գավազան կրի, և Աստված այդ գավազանի միջոցով, ասենք, գերբնական հրաշքներ տեղ ունենան, զորություն երևա, պատասխանը միանշանակ ոչ է։ Այդ դեպքում Սուրբ գրքին մի քիչ ծանոթ ոմանք, որպես հակադրություն, կարող են բերել հետևյալ համարը, Մարկոս 6-րդ գլուխ 7-11 համարները, Տեր Իսուս իրեն կանչեց 12-ը ու 2-2 զանոնք խրկեց ու անոնց իշխանություն տվավ պիղծ ոգիների վրա և պատվիրեց նրանց, որ ճամփու համար բան չառնեն, բայց միայն գավազան, ոչ պարկ, ոչ հաց, ոչ ստակ գոտիների մեջ, հապա հողաթափ հագնեն և կրկին հանդերձ մհագնին ու ավելցրեց, որ տունը որ մտնեք, հոնկեցեք միջև անկի ելեք, անոնք, որ ձեզ չընդունեն և ձեզ մտիկ չնեն, երբ անկի ելեք, ոտքերիդ, փոշին թոթվեցեք, անոնց վկայություն լինելու համար, այսինքն դա պիտի ծառայի նրանց որպես դատապարտություն, ճշմայիկ ձեզի կսեմ, սոդոմացիներին և գոմորացիներին ավելի ջուրին պիտի լա դատաստանի օրը, քան թե այս քաղաքին, որ բացահայտորեն նրանց ներկացվեց խաչալ հարության Քրիստոսը և նրանք մերժեցին։ Ուրեմն, այստեղ գավազան ինչպես պիտի բացատրենք։ Այդ նույն գավազանն է, ինչ-որ Մովսեսի ձեռքին էր, Ահարոնի ձեռքի, նույնպիսի մի գավազան էր, ոչ, հենց սկզբում բացատրություն տվեցինք, որ գավազան է կոչվում նաև ճանապարհորդների իրեն ձեռքի, հա, այդ փայտը նույնպես համարվում է գավազան, ճամփի իրենց ուղեկիցն է, որովհետև աշակերտները տարբեր տեղեր գնացին և անցնում են լեռնոտ տեղերով, քարքարոտ տեղերով, ուստի իրենց ձեռքին գավազան էր պետք։ Մի ուրիշ իրավիճակներում կարող եք կարդալ Մատթեոս 10:10 և Ղուկաս 9:3, այնտեղ ասում է գավազանը մի վերցրեք ձեզ հետ։ Ուրեմն, Տերը իր աշակերտներին պատրաստում էր, նրանք հատուկ առաքելություն ունեին, նրանք պիտի գնան և ամենուրեք իրենց խոսած խոսքով այնտեղ քրիստոնություն պիտի հաստատվեր։ Հիմա այդ ձեռքի իրենց գավազան ունենալը կամ չունենալը որոշակի տարբերություն չէր բերում, միայն իրենց համար էր օգտակար, որ այդ քարքարոտ ճանապարհներով իրենց օգուտ պիտի լիներ գավազանը գործածելու։ Երբ որ Տեր Իսուսը իր աշակերտներին վերջին պատվիրանը տվեց, Մատթեոս 28:19, այնտեղ գավազան կա, որ առեք գավազանը, գնացեք այս արեք այն արեք, գնացեք և բոլոր ազգերին աշակերտեցեք, մկրտեցեք, սա ջրի մկրտությունն է, նրանց անվամբ հոր, որդու և Սուրբ Հոգու, ուրեմն, եկեղեցու շրջանին գավազանի գործածությամբ տեսանելի որևէ զորություն չկա,
Եթե մեկը նման մի բան անի, անպայմանորեն դա սատանայից է։ Սակայն արի ու տես, որ բոլոր ծիսական եկեղեցիները, որոնց տրված են նաև այս խիստ համապատասխանող անունը, առասպելական մարդկային իշխանություն են հաստատել գավազաններ կրելով։ Մեջբերումը կատարում եմ հայկական հանրագիտանից։ Գավազան, եկեղեցական գավազանները լինում են ոսկե պատ, արծաթապատ, բայց վերջերս ռեկորդ եղավ, չէ՞, ամբողջությամբ ոսկուց պատրաստված։ Համեմատեցիք Մովսեսի ձեռքի գավազանի հետ։ Նշենում մի փայտ եւ սրանց վերցրած գավազանները, սա դեռ վերջը չէ, վերջը չէ, օցա գլուխ եւ մի նորալուկ կղերական բացատրություն էր տալիս։ Այնպիսի մի հայացք էր վերցրել, որ ի՞նչ իմաստություն է խոսում։ Ասում է, այդ օցի գլուխը գավազանի վրա ներկայացնում է իմաստություն։ Որոշ չափով ճիշտ է ասում, որովհետև կրողը իր մեջ իմաստություն չունի, օցի վրա եղած իմաստության վրա է հույս դրել։ Օցը Աստծո կողմից անիծվեց։ Ծննդոտ երրորդ գլուխ անիծված է այդ կենդանին, իսկ իրենք կրում են 1, 2, 4 եւ ավելի օցագլուխներով գավազաններ, որոշ պարագաներին վիշապի գլուխ։ Ըստ բացատրության գավազանի ծառը աճել է դրախտը։ Այդ որտեղից գտակ, հերիք եղավ այս հեքիաթները պատմեք։ 5 կիլոգրամանոց ոսկե գավազանը ձեռքին, հանրահայտ բրնցքամարտիկի գոտին օրտնում է, օրտնեցի եւ կնքեցի, եւ հաջորդ իսկ մենամարտին այդ բրնցքամարտիկը պարտվում է։ Պատկերացրեք։ Աստված իր որդիներին ինչ զորություն է տվել։ Գավազան բռնես, որ զորություն երևա, ահա թե ինչ զորություն է տվել։ Գործ կարակելոց առաջի գլուխ 6-ից 8 համարները։ Աշակերտները մեկտեղ գալով կհարցնեին իրեն ու կսեին. Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակին նորից պիտի հաստատես։ Ասավանոց, ձեզ չի վերաբերում ժամերը եւ ժամանակները գիտնալը, որ հայրը իր իշխանության մեջ դրեց։ Այսինքն դուք առաքելությունն եք անելու, ձեր ժամանակների մեջ չի լինելու։ Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակ ինչ պիտի տեղ ունենա։ Զորություն պիտի առնեք, եւ ինձ համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, եւ բոլոր Հրեաստանի, եւ Սամարիայի մեջ, եւ միջև երկրին ծայրերը։ Ինչպես առաքյալները, ամեն մի հավատացյալ այսօր կանչված է Քրիստոսի վկան լինելու այս չար աշխարհի մեջ։ Ուրեմն նրանք, ովքեր որ կոչվում են Եհովայի վկաներ, ի սկզբանե ձախողված են Տեր Հիսուսի պատվիրանը։ Իմ վկաներս պիտի լինեք, իմ անունս ձեր վրա պիտի կրեք։ Եվ սա հրաշալի մի զորություն է, այն մեզ մեջ չէ, այն Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ է եկած, որպիսի մենք ամենուրեք քաջաբար եւ խորագիտությամբ խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսը դավանենք միչեւ իր հրաշափառ երկրորդ գալուստը։ Հիսուս ասաց. «Առանց ինձ ոչինչ չեք կարող անել»։ Այո, ամեն զորությունը Սուրբ Հոգուն է պատկանում։ Ամեն փառքը Տիրոջն է եւ ոչ թե մարդուն է։ Մենք, ինչպես Մովսես իր ժամանակին եւ իր կերպերով, դարձավ որպես գործիքը, միջոցը, անոթը Աստծո համար գործածվելու, նույն կերպով նաեւ ամեն հավատացյալ կանչված է Աստծո համար դատարկ անոթ լինելու, որպիսի փրկության ավետանը ամենուրեք տարածվի։ Գործք 4 գլուխ 33 համարում առաքյալները մեծ զորությունով վկա են Տեր Հիսուսի հարությանը։ Ուրեմն այդ զորությունը մեզ տրված է հարություն
եւ հավիտենական կյանք կարոզելու համար։ Նրանց ամենքի վրա մեծ շնորհ կար եւ սա Սուրբ Հոգու զորությունն էր։ Այդ զորությամբ էր որ մեծամեծ հրաշքներ տեղի ունեցան նրանց միջոցով, Աստված նրանց գործածեց։ Եվ դա հուդայզմից քրիստոնեության ացման դարա շրջաններ եւ այդ հրաշքները անպայմանորեն պիտի տեղի ունենային, որպեսի ավետանի խոսքը հաստատվեց։ Տեր Հիսուս այսպիսի մի խոստում տվեց, եւ այն մենք գտնում ենք Հովանու 14-րդ գլխում 16-17 համարները կարդում ենք։ Ես էլ հորը պիտի աղաչեմ, այս աղաչել բառը մարդկանց հաճախ խորթ է թվում, ինչպես Հիսուս հորը պիտի աղաչի, բնագիրը գրած է «Էրաթաո», որ նշանակում է «հորը պիտի հարցնեմ», եւ ուրիշ մխիթարիչ մը պիտի դա ձեզի, որպիսի հավիտյան ձեզ հետ բնակվի, ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի կարող ընդունել, վասնզի չի տեսնում այն եւ չի ճանաչում նրան, բայց դուք կճանաչեք Զանիկա, վասնզի ձեր քով պիտի բնակվի եւ ձեր մեջ պիտի լինի, ձեզ որբ չեմ թողնի, նորից պիտի գամ։ Ճշմարտությունը սեփականացնելը զորություն է։ Այս աշխարհը չարի մեջ է, ստության մեջ է, որովհետև այս աշխարհի իշխանը ստության հայրն է, խապել է եւ ինչպես է խապել մարդկությանը իր հետևից տանելով։ Դրա համար այս աշխարհը կոչվում է խավարի աշխարհ, մթության աշխարհ, թեև շատ լուսավորված է, բայց աստվածային կենարար ճշմարտությունը իր մեջ չունի։ Ուրեմն Սուրբ Հոգին հարություն տալու զորություն ունի եւ գրված է այն հոգին, որ Քրիստոսին մեռելներից հարուցանեց, մեզ էլ հարություն պիտի տա։ Հավատում ենք այս ճշմարտությանը, օրհնյալ ենք, որ հավատում ենք, եւ վստահաբար սա մեր հավատքի աներկբա ակնկալությունն է։ Ուրիշ ինչի համար ենք մենք հուսացել Տիրոջը, որ մեր կենցաղային հարցերին գոհություն տրվի, գոհացում ունենանք, թեև դա էլ է տալիս Տերը, բայց միակ պատճառը, որ մենք Աստծուն ճանաչում ենք եւ նրան պաշտում ենք, որովհետեւ նա խոստում ունի տված մեզ հավիտենական կյանք տալու։ Ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, Տեր Հիսուսի անջնջվելի խոստումն է սա, եւ անպայմանորեն իրականություն պիտի դառնա։ Իսկ այս աշխարհը եւ նրանց պաշտած, այսպես կոչված Աստվածը մոմով, բանով եւ այլն, միայն Աստծուց խնդրեն ու խնդրեն, էստուր, խափված վիճակի մեջ են։ Այդ նույն պարագան նաեւ Կորինթոսի եկեղեցում էր, եւ Պողոս Առաքյալը գրում է հետեւյալը։ Առաջին նամակում 15-րդ գլուխ 16-ից 20 համարները։ Այնտեղ ոմանք այն մեռելների հարություն չեն հավատում։ Ասում է, քանզի եթե մեռելները հարություն չեն առնում, Քրիստոս էլ հարություն առած չէ։ Եվ եթե Քրիստոս հարություն առած չէ, ձեր հավատքը պարապ է եւ տակավին ձեր մեղքերի մեջ եք, նույնպես Քրիստոսով ննջողներն էլ կորսված են։ Եթե միայն այս կյանքի համար են Քրիստոսին հուսացել, մենք բոլոր մարդկանցից ավելի խղճալի ենք, բայց ճշմարիտ է, թե Քրիստոս մեռելներից հարություն առած է ննջեցյալների առաջի պատուղը։ Հաստատ է, 100%-ով է, հարություն է առած և նորից պիտի գա փառքի մեծ անվանը։ Եվ մենք, երբ որ հարություն առնենք, գիտակից վիճակում պիտի լինենք, կատարյալ պիտի լինենք, իրական կյանքը պիտի մտնենք, անվախճան դարեր, որտեղ այլևս չկա ցավ, որտեղ այլևս չկա տխրություն, հիվանդություն, վիրուսներ չկան, փառավորյալ մարմին պիտի կրենք, որ հավիտյան նրա մեջ պիտի ապրենք եւ այլևս մահ չի լինելու։ Իսկ Սուրբ Հոգին չունեցողները դա տապարտված են, որտեղ
հոգին է, որ հարություն է տալիս։ Այդ զորությամբ ենք հարություն առնում։ Եթե մեկը Սուրբ Հոգին չունի, ինքն էլ հարություն պիտի առնի, բայց ոչ հավիտենական կյանքի, այլ դատապարտության համար։ Գիտեք, այսպիսի թյուր մի կարծիք կա, որ Աստծո բոլոր ստեղծածներն էլ Աստծո որդիներ են։ Սա ճշմարտություն է, սա խաբեության հոգին է, հերթական խաբեությունն է։ Ռոմեացիս 8:14 Նրանք, ովքեր Աստծո հոգիով են առաջնորդվում, այսինքն ապրում, այդ հոգին, որ մեր մեջ ներաբնակ է, նրանք են Աստծո որդիները։ Փափագում ես Սուրբ Հոգին ունենալու։ Աստված պատրաստ է այն քեզ տալու։ Սակայն դրա համար նախապայման կա։ Սիրտդ պիտի խոնարհվի։ Տեր Հիսուսին քո կյանքի մեջ պիտի հրավիրես, որպես քո Տերդ և քո Փրկիչդ, և նրան պիտի խոստովանես քո մեղքերդ, քո իսկ բարերով, անկեղծությամբ, և Աստված պիտի այցելի, քեզ Սուրբ Հոգիով պիտի կնքի հավիտենական կյանքի համար, գործածի այս առիթը, Աստծո խոսքը լսում ես, սիրտդ մի խստացրու, Հիսուսին հրավիրի կյանքի մեջ։ Մեծ է այն հոգին, որ մեր մեջ է, և ինչպիսի բացատրություն ունենք այդ հոգու, իմաստության, գիտության, հանճարի, զորության, ճշմարտության, կյանքի, հարության, սիրո հոգին մեր մեջ է բնակվում, և դա Աստծո հոգին է, քան այն հոգին, որ բնակվում է աշխարի մեջ և ներգործում է այս աշխարի որդիների մեջ։ Ինչպիսին է այդ հոգին? Ստության, խաբեության, ապստամբության, հպարտության և մահվան ու դատապարտության տանող հոգին է դա։ Այս կոնտրաստի հակադրության ներքո հետևյալ հարցումներին պատասխանեք։ Հասկանում ես, թե դու ինչի տեր ես, պատասխանդ, այո է, գնահատում ես այն ինչ ունես, պատասխանդ, դրա համար Աստծուն փառք տալիս ես, շարունակ փառք տալիս ես, և մինչև վերջ փառք պիտի տաս, այդպես էլ շարունակիր, ուրեմն, մեր զորության գավազանը որն է, մեր մեջ եկած ներաբնակ Աստծո հոգին։ Եվ այդ մեր զորությունն է, ուժով չէ, զորությամբ չէ, այլ իմ հոգիովս է, այդպես է գրված մարգարության մեջ։ Եվ որ Տեր Հիսուս իր հազարամյա թագավորությունը հաստատի, գրված է, որ երկաթյա գավազանով, այ քեզ բան, մեզ գավազան չտրվեց, բայց Տեր Հիսուս գավազանով Տեր տերած և թագավոր թագավորածը իր ձեռը, եթե գավազան պիտի վերցնի, գոնե ոսկի գավազան լինի, չէ, գրված է երկաթյա գավազանով։ Եվ անգամ մարգարական խոսքեր կան, Սաղմոս 2:9 ասում է, նրանց երկաթե գավազանով պիտի հովվես։ Ուրեմն այս երկաթյա գավազանը մի խորհրդանիշ է, ինչ է այն? Աստվածապետական օրենքներով աշխարը պիտի կառավարվի։ Ոչ թե ինչպես ամեն մի երկիր իր օրենքներն է սահմանում, մեկ օրենք ամբողջ իր փաթեթով, աստվածապետական, և Տեր Հիսուս եկի վրա 1000 տարի իր եկեղեցու, իր հարսը կազմող եկեղեցու հետ պիտի թագավորի։ Եվ այս գրված երկաթյա գավազանը ինչ խորհրդանիշ է? Միանձնյա իշխանության, մեկը Տեր տերած և թագավոր թագավորած։ Սաղմոս 45-ում կարդում ենք 6 և 7 համարները։ Ով Աստված, քո աթոռդ հավիտյանս հավիտենից է, քո թագավորությանդ ինչ է, գավազանը, այսինքն իշխանությունը ուղղության գավազան է, արդարությունը կսիրես և անորությունը կատես, սրա համար Աստված, քո Աստվածդ, հայրը որդու համար,
Ուրախության յուղով քեզ օծեց քուն կեններիցդ ավելի։ Այսինքն Հիսուս Քրիստոս ինչ է նշանակում։ Օծյալ փրկիչ, որ Տեր է, որ Աստված է, որ Թագավոր է, հիմա եւ հավիտյան ամբողջ տիեզերքի մեջ, որ նաեւ եկի վրա տեսանելի թագավորություն պիտի հաստատի։ Նաեւ սրա հետ կապակցված հայտնություն 19-րդ գլուխ 14-16 համարները։ Երկնքի մեջ եղող զորքերը նրա ետևից կերթային ջերմակ ձերով, ջերմակ եւ մաքուր բեզներ հակած։ Նրա բերանից սրած սուրմը կել էր, որպիսի նրանով ազգերը զարնե, եւ ինքը երկաթե գավազանով աստվածապետական օրենքներով պիտի հովվե զանոնք եւ ամենակալ Աստծո սաստիկ բարգության գինի հնձանը դատաստան։ Ինք պիտի կոխե եւ իր պատմուճանի վրա եւ իր ազդի վրա գրված գիրմուներ թակավոր թակավորած Տեր Տերած օրտնյալ այդ մեծ անունը Հիսուս Քրիստոս հիմա եւ հավիտյան օրտնյալ է այդ անունը։ Այո, սիրներ, ժամանակները շատ մոտեցած են։ Կատարվող իրադարձությունները սուրբ գրային ճշմարտությունների արտացոլումն են։ Ինչպես Տեր Հիսուս ասաց, վերջին ժամանակներում ինչեր պիտի գան, ամեն տեսակ բաներ, այդ թվում նաև մահտարաժամեր։ Պիտի գան, պիտի լինի, երբ որ այս նշանները տեսնեք, ինչ պիտի անեք, ձեր գլուխը վեր բարձրացրեք, որտեղից պիտի դիմավորեք մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ դրա համար մենք ասում ենք, ինչպես գրված է, «Մարանաթա»։ Տերը կգա, եւ նրանք ովքեր որ լսում են, ասում են «Ամեն»։ Տեր Հիսուս շուտով արի։ Օրտնյալ է մեր փրկիչը եւ իրենով Հայրը եւ Սուրբ Հոգին հավիտյանս։ Ամեն։
Jesus.